Միայն հայերը չեն, որ Երևանի լավն են ուզում։ Թիվ 3-ի 24 ընտրատեղամաս եկած ռուս ընտրողը, որ խուսափում էր տեսախցիկից, ասաց. Ապրում է այստեղ, Հայաստանում, հետևաբար ընտրությունները իրենն են։ Եկել եմ ընտրելու, կարծում եմ պետք է պահել այն երկրի օրենքները, որտեղ դու ապրում ես։ Իսկ Գայանեն, որ առաջին անգամ է ընտրում, վստահ է, իր ձայնը որոշիչ է ու կարևոր, անտարբերությունը Երևանը ավելի լավը հաստատ չի դարձնի։ Անպայման պետք է ընտրեն, թեկուզ եթե չունեն են մարդում, որ կուզենան տեսնեն ապագայում որպես քաղաքապետ, մեկա թող գնան ընտրեն, որտեղ իրենց ցայնը կարող ամեն ինչ փոխի մեր հայրենիքի համար։ Ընկերներն էլ նույնքերպ են մտածում, եթե ոչ մենք, ապա այլով պիտի որոշի մեր քաղաքի ապագան, հարցնում է 18-ամյա աղջիկը։ Հավելում՝ մաքուր ու ուրախ Երևան է ուզում։ Ես ասում եմ եւ կասեմ, Երևանից լավ տեղ մոլորակում երբեք չենք գտնի, բայց որ մի քիչ ավելի մաքուր, ավելի երջանիկ լինեն մարդիկ, ավելի լավ կլինի։ Ավելին պետք չէ մարդիկ միայն ժպտան ու խաղաղ լինի քաղաքամայր Երևանի երկինքը, հավելում է այս կինը։ Ասում է, բոլորս միասին կամաց-կամաց կզարգացնենք մեր քաղաքը։ Երևանը շատ բան ապակասում, բայց առաջինը ժպիտն է։ Եթե մարդկանց հոգին խաղաղ լինի ու երկինքն էլ կապույտ լինի, ինձ թվում է մնացածը իրանք կլինի։ Առանց առանձնահատուկ միջադեպերի ընտրությունը ընթանում, ասում է 3-ի 24 տեղամասի հանձնաժողովի նախագահը։ Միայն տարեցներն են երբեմն դժվարանում ընտրելիս, օգնում են ու շարունակում աշխատել։ Երևի թե ընտրության հարցում, երևի թե տեսողական խնդիրը քվեարկում չենք կարողանում, ուղղակի որպես մեծության հետ, տարիքի հետ կապված չենք կարողանում ընտրեն այդ առումը։ Այս տեղամասում էլ պասիվ են, ընտրողները քիչ են։ Ժամը 2-ին 1773 ընտրողից 291-ն էր մասնակցել։ Գիտեն, քվեարկում են լավ Երևանի համար։ Տիգրան Ուրղինյան, Աշոտ Մանուկյան, ժամը լրատվական։